Սուր շնչառական վարակների ակտիվ սեզոնին զուգահեռ Հայաստանում կորոնավիրուսի նոր ենթատեսակ է հայտնաբերվել։ Ոչ պաշտոնական Stratus անվանումով այս շտամն առաջին անգամ հայտնաբերվել է 2025 թվականի հունվարին Կանադայում։ Մեր երկրում վերջին 14 օրվա ընթացքում վարակման 70 դեպք է արձանագրվել։ Ռիսկի խմբում են տարեցները եւ ուղեկցող հիվանդություններ ունեցող անձինք։ Ինքը կարող է դրսևորվել ոնց որ եւ սուր շնչառական վարակները տարբեր այդպես ախտանշաններով, բայց իրեն բնորոշ ախտանշան է դա ձայնի վրա, ձայնի խրպոտությունը այսպես, դա բնորոշում է որպես ստրատուսի այդ տարբերակին, սակայն նորից կարող է արտահայտվել սովորական քթահոսությամբ, կոկորդի ցավով, աչքերի արտահոսքով եւ գլխացավով ընդհանուր տոքսիկացիայի երևույթներով իրանք կարող են արտասվել։ Դրա համար կարևոր է ժամանակին ուրեմն դիմել բժշկի։ Աշնան սեզոնին բնորոշ նկատվում է սուր շնչառական վարակների աճ։ Նախորդ մեկ շաբաթում հոսպիտալացվել է 459 անձ։ Վարակվածների շուրջ 74%-ը 0-ից 18 տարեկաններն են։ Լաբորատոր հետազոտությունների արդյունքում գրիպի վիրուսի հարուցիչ այս պահի դրությամբ շրջանառություն չկա Հայաստանի Հանրապետությունում, սակայն շրջանառվում են այլ շնչառական վարակներ, ինչպիսիք են ռինովիրուսը, պարագրիպը, ադենովիրուսը, բոկավիրուսը եւ իհարկե կորոնավիրուսային հիվանդության հարուցիչներ։ Սեզոնային գրիպի տարածման կանխարգելման ամենագործուն եւ արդյունավետ միջոցը ըստ մասնագետների պատվաստումն է։ Սեպտեմբերի 8-ից պատվաստանյութը առկա է թե պոլիկլինիկաներում եւ ամբուլատորիաներում եւ թե շարժական պատվաստումային կետերում։ Գրիպի դեմ պատվաստանյութերը բաշխվում են շարունակաբար բոլոր պոլիկլինիկաներին ըստ պահանջարկի եւ ըստ իրենց ռիսկի խմբերի անձանց քանակակազմի, քանի որ Հայաստանի Հանրապետությունում մինչ այս բաշխվել է մոտ 112,000 դեղաչափ պատվաստանյութ, դրանցից 53,000 դեղաչափ արդեն իսկ ծախսվել է, հաջորդաբար նաև մնացած քանակաչափը կբաշխվի, ելնելով նրանից, որ պահանջարկը սկսել է բարձրանալ, ունենք նույնիսկ քրոնիկ հիվանդներ, ովքեր օգոստոս ամսից զանգահարում են, երբ կլինի պատվաստանյութը որպեսզի ստանան։ Հատկապես կարևոր է, որ պատվաստվեն 6 ամսականից 5 տարեկան երեխաները եւ քրոնիկ հիվանդություն ունեցող մեծահասակները, նրանք ռիսկի խմբում են։ Միայն Տիգրան Մեծ առողջության կենտրոնում սեպտեմբերի երկրորդ կեսից սկսած արդեն 1000 դեղաչափ պատվաստում է իրականացվել։ Որտեղ գերակշռում են հիմնականում տարեցները, երեխաները ավելի փոքր թիվ են կազմում, չնայած որ գտնվում են նաև ռիսկի խմբում։ Եվ քանի որ գիտենք պատվաստումային գործընթացը դա պարտադիր չէ ցանկությունով է, մենք ընդհանրապես տեղեկացնում ենք, իրենք ցանկանալու դեպքում արդեն իրականացնում ենք։ Այն քաղաքացիները, որոնք ցանկանում են պատվաստվել, բայց չեն կարող բացակայել աշխատանքից, կարող են դիմել առողջապահության նախարարություն։ Շարժական պատվաստման թիմերը հնարավորություն կտան ստանալ պատվաստումը հենց աշխատավայրում։ Քրիստինե Թորոսյան, Աշոտ Խաչատրյան, լուրեր։